Այս տարվա առաջին 9 ամիսներ արտակարգ պատահարների թիվը ավելացել է, թե նվազում է նկատվում։ Եվ ինչ դեպքեր են եղել։ Ցավոք սրտի մենք ունեցանք վիճակագրությունում աճ, արտակարգ դեպքերի թիվը հասավ 9525-ի, ինչը 2018-ով մոտ 12%-ով ավել է, քան նախորդ տարվա նույն ժամանակահատվածը։ Գրանցվեց 445 զոհ, որից 220-ը մտ միայն ճանապարհատրանսպորտային պատահարներից, և տուժեց 6702 մարդ, որոնց մեծ մասը թունավորումներից և ճանապարհատրանսպորտային պատահարներից, գրեթե հավասարաչափ 3300-ի սահմաններում։ Այս տարի ինքնասպանության քանի դեպք է գրանցվել։ Ինքնասպանության փորձի դեպքերը բավականին շատ են եղել, 500-ից ավելի, և ահազանգերի թիվը այս տարի 460 մոտ ահազանգ ենք ունեցել, ինչը բավականին նվազել է նախորդ տարվա 560-ի համեմատությամբ, և իրագործվել է 140 ինքնասպանություն ցավոք սրտի, սակայն այստեղ էլ ունենք նվազում, անցյալ տարի 159 դեպքի, եթե չեմ սխալվում, դեպքի փոխարեն այս տարի 140 ենք մենք ընդամենը արձանագրել։ Եթե միտումները շարունակվեն նոյեմբեր-դեկտեմբեր ամսին այսպես, մենք ունենանք լուրջ նվազում նաև ինքնասպանության դասում։ Ովքեր են գերակշռում ինքնասպանություն գործողները, ինչ տարիքի կամ ինչ սեռի մարդիկ են։ Գերակշռող մեծամասնությունը 70%-ից ավելին տղամարդիկ են։ Ցավոք սրտի ունեցել ենք նաև անչափահասների ինքնասպանության դեպքեր, 3 և 5 դեպք համապատասխանաբար 13 և 14 թվականներին։ Իսկ արձագանքը ստանալուց հետո քանի տոկոսի դեպքում է, որ հնարավոր է լինում մարդու կյանքը փրկել։ Այստեղ մեծ դեր ունի հաջողակ լինելը, և եթե այդ քայլին դիմաց քաղաքացին մարդը չի իրականացնում ինքնասպանությունը և ուժերին հաջողվում է դեպքի վայր հասնել, հաճույքով նշում եմ, որ 100%-ով մենք կարացել ենք կանխենք, թե ոստիկանների, թե փրկարարների, թե ականատեսների ուժերով բոլոր դեպքերը հնարավորություն ենք ունեցել կանխելու։ Ասեմ, որ լուրջ աշխատանք են տանում նաև 911 ծառայությունում նոր բացված հոգեբանական խորհրդատվության գծով մեր հրահանգիչները, արդեն իսկ սպասարկվել է 1200-ից ավելի զանգ հոգեբանական ուղղվածությամբ։ Հարկեմ համարում նշել, որ մայիս ամսից 911 ծառայությունում գործում է բժշկական և հոգեբանական աջակցության և խորհրդատվության նոր ծառայություն, որով մենք մեր քաղաքացիներին փորձում ենք մասնագիտական և բժշկության առնչվող տարբեր ոլորտների աջակցություն ցուցաբերել, ուղղորդել նրանց այս կամ այն իրավիճակում։ Արդեն հաջողվել է փրկել 2 մարդու կյանք հեռախոսով խորհրդատվություն ցուցաբերելու միջոցով։